Խնցում ենք թանկագին սուրբ ոգի։ Որ առաջորդ ես։ Թող ոգեկոսին այսօր զորանա դեր։ Թող մենան սերքով փոսկով կառուցվի այսօր։ Որ մենք ավելի մտելանք քեզ եւ ավելի ճանաչենք քեզ։ Որ ավելի հասկանանք քո կամքը մեր համար դեր։ Անձնվում ենք քեզ։ Թող ոգուն սուրբ լինի մեր կյանքերի մեջ։ Եվ ګه քո թակավորությունը եւ քո կամքը լինի։ Հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Կարող եք դստել իրենի եկեղեցի։ Պարկ տիրոջ է սյյանալի օրվա համար։ Օրը հիանալի է, որովհետեւ Աստված մեր մեջ է։ Որ մեկ-մեկ հարցնում են ինչպես անցավ աշտամունքը։ ᱟսում շատ լավ։ Եվ ասում գիտես պատճառը ո՞րն է, որովհետև Տերը ներկա է։ Ոչ թե որ մենք էինք ծառայում կամ այս իշտեր ծառայում, դա էլ կապ ունի, բայց ամենակարևորը որ նա ներկա է։ Մտածում եմ Զեզանից յուրakan ջուրի համարել այդպես։ Մեր սրտերը վստահությամբ է լցվում, ուրախությամբ, բերկրանքով է լցվում, երբ որ նա ներկա է օսթիան լինի նրա ներկայությունը մեր մեջ այսօր խոսքերի մի բաժինը ինձ է հանձնարարված եւ ես փորձեմ հնարավորինս համառոտ այն ինչ որ աստված դրել է սրտիս մեջ փոխանցամ ձեզ իրլի եկեգեցի հովնանի կյանքին պետքան նայենք եւ զուգائر տեսնենք նաեւ մեզ այս պատմության մեջ երբ որ հովնանի մարգարեությունն էի հասել եւ կարդում է այս անգամ ոնց որ աստված նորովի բաց էր այս գիրքը տեսնում ենք որ հովնանը հատուկ մարգարեություն չարեց այո այն պատգամը որնա պետքա փոխանցեր ինվեի քաղաքին մարգարեական էր բայց վերջին օրերի վերաբերյալ ընդհանրապես մարգարեություն չարեց որ դեռ պետքա կատարվի բայց Հովնանի գիրքը Մարկարեաբար է գրված եւ այս թեման ուսումնասիրելուց հասկացա որ մի գոց է բոլորի սկյանքում այս բանը կատարվում է եւ Աստված իզուր չի որ կամեցել է, որ այս գիրքը լինի եւ լինի մարկարեությունների շարքում ը հենց Հովնանի առաջի գլուխտը մի քանի հատված կարդամ եւ միասին տեսնենք թե ոստված ինչ է մեզ ուզում սովորեցնել։ եւ ጢրոջ խոսքը եղավ ամաթիի որդի հովնանին ասելով. վերկած գնան ինվե մեծ քաղաքը եւ քարոզի նրա դեմ, որովհետեւ նրան շարությունը վեր է եկել իմ առաջին։ Բայց Սովնանը վերկացավ, որ ጢրոջերեսից ثارսիս փողճի եւ իջավ հոպե եւ մի նավ գտա, որ ثارսիս երգնում եւ նրա վարձքը տվեց, գինը վճարեց եւ նրա մեջ իջավ, նրանց է ثارսիս գնալ ጢրոջերեսից։ Եւ Տերը մի մեծ քամի անեց Սովի վրա եւ մեծ փոթորիկ եղավ ծովումը եւ նավը ուզում էր փշրվել եւ նավավարները վախեցան եւ ամեն մարդ իր աստուներ աղաղակում եւ այն կարասիները, որ նավում էին, գծեցին ծովը, որ իրենց վրայից թեթեվացնեն։ Իս խովանանի իջել են ավի խորքը եւ ապարկել ու խորը քնելեր։ Նավապետը նրա մոտ եկավ եւ ասաց նրան. «Ինչ էս մրափել։ Վեր կաց աղաղակիր քո աստուն։ Գուցե աստված իշիմիս եւ մենք չկործենք։ Չկործվենք։» Լավ, միչև այստեղ։ Հենց առաջի համարից սկսած, առաջի համարը ընդրեմ որպես առաջի գետ մենք համար։ ընդրան, Ասումա ጢրոջ խոսքը եղավ Ամատիի Որթի Հովնանին։ ጢրոջ խոսքը մի ուրիշ դարգմանությամբ յաջասավ հասավ Հովնանին։ ጢրոջ խոսքը հասավ Հովնանին։ Ինչպես Հովնանին այնպես էլ մեզ հասել է ጢրոջ խոսքը։ Ամեն։ ጢրոջ խոսքի պատգամը։ Ինչպես Ռոմացին 10:8-ն ասում, ասումա, բայց, ասում է բայց գիրք ինչ է ասում մոդիք է քեզ խոսքը քո բերանումն է քո սրտումն է այսինքն այն հավատքի խոսքը որ մենք քարոզում ենք աստված տարբեր միջոցներ ունի իր խոսքը հասցնելու մեզ քարոզության միջոցով է որ մեծամասնությամբ բոլորիս հասել է ጢրոջ պատգամը ጢրոջ խոսքը սուր գիրքը կարդալու ժամանակ է որ ጢրոջ խոսքը հասել է մեզ մենք տեղեկացվել ենք Աստվածը երբեմն աղօթքի ժամանակ խոսում մեզ է մեզ։ Եվ այսպես կարող ենք բազում կերպեր թվարկել։ Ինչպես ենք մենք արձագանքում, երբ որ ጢրոջ պատգամը հասնում է մեզ, երբ որ լսում ենք ጢրոջ խոսքը։ Ինչպիսին է մեր վերաբերմունքը հոշարակամ խոնարվում եւ հնազանդվում ենք թե ճանապարհներենք որոնում փախնելու խոսքի ճշմարտությունից կամ շրջանցելու խոսքը լսում ենք կատարելու համար թե ուղակի եւս ինչ որի ինֆորմացիա ավելացնելու համար տեսնում ենք որ խոսքը հասավ հովնանին ինչպես եւ մեզ բայց շարունակությամբ չհասա տեսնում եմ թե ինչպիսին էր դրա վերաբերմունքը սեմնացանի առակն է որպես մարկարեական առակ շատ կանգ չեմ առնի սրա վրա բայց ուզում եմ ասել որ այս առակի մեջ տերը ցույց տվեց չորս տեսակ մարդկանց ովքեր արձագանքեցին ասո խոսքին տարբեր կերպերով հիշում եկ առաջինը լսեց եւ չմտածեց այդ խոսքի վրա բերյալ Երկրորդն էլ ասեց, թե գուս մի փոքր պատուխ տվեց, բայց խորը արմատ չուն էր։ Երրորդն էլ մի քիչ աճեց, բայց փշերն նրա էի աճածին։ Երբ որ այդ աշխարհի գայթակղությունները, հարստության ցգտումը, այլև այլ ցանկությունների գայթակղությունները եկավ, այդ խոսքը չորոր տեսակ մարդը լսեց, հոժարությամբ ընթունեց, ասում է՝ միթ քարավ։ Մտածես դրա շուրջ։ Մտածես դրա շուրջ։ Մենք կարիք ունենք իրոք այսօ ժողովուրդ, ոչ միայն լսելու խոսքը, այլ մտածելու դրա շուրջ, խորհելու դրա շուրջ։ և, Եվ երբ որ մտածես դրա շուրջ, պատուխ տվեց այդ խոսքը, որը 30, որը 60, որը 100։ Եվ սա է հաստո կամքը որ հենց այսպեսին լինի մեր արձագանքը, մեր վերաբերմունքը, երբ որ մենք լսում ենք տիրոջ պատգամը։ Աراق առաջ անցնեմ։ Երկրորդ բանը, որ տեսնում ենք այստեղ, երբ որ հասավ տիրոջ խոսքը Հովնանին, նրա արձագանքը հետեւյալն էր։ Տերն ասում է՝ «Վեր կաց գնան իմ վե» եւ քարոզիր։ Գրվածա Հովնանը վեր կացավ, որ տիրոջ երեսից Թարսիս փողչի են ասում է վերցած ավետարանը քարոզիչ հովնանը վերակենում որ փախնի այս падգամից ինչքան ենք մենք լսում ավետարանը մեզ է վստահված քարոզելու եւ բայց այսօր չեմ ուզում միայն կենտրոնանալ ավետարանի քարոշության վրա ուզում եմ կենտրոնանամ ավետարանի падգամի վրա որ ամեն օր մենք աստուխոսքից ենք լսում ամեն աշտամունքի ժամանակ այստեղից ընկlesում եւ ինչպիսին է քո արձագանքը Տերն ասում է այսինչ բանը թող սահաճելի չինս ճանապարներս վորենում որbizի արթարացնես վարմունքդ թե խոնարհաբար ընդունում ես կոմեց սերմանված այդ խոսքը Հովդանը վերկացավ որ ጢրոջ երեսից ثارսի սփացի Իգուցե Աստված եթե այդ ընդ հարկմանության միջոցով ուզում է հայերին հատուկ պատգամ տա, դա, ըստ ทาร์սիս բառը հայերենում հենց մենք խոսակցականի մեջ օգտագործում ենք, չէ՞, ทարսա գնում էս մարդը, ทարսա անում ինչ ասում ենք։ Այսինքն ճիշտ հակառակ դարձ։ Ճշմարտությունը իմանալով ու գիտեք հովնանը պատահական մեկը չէ, ինչպես եւ այստեղ նստած յուրական ճուրըդ։ Ուզում ասել դու պատահականություն չես, որ դու այստեղ ես։ Տերը դե կ'զընտրելա ու ես վստահ եմ ամեն մարդ որ էստեղ նստածը ճիշտ է շատ ճանաչում է տիրոջը գիտի տիրոջ կամքը ամեն մեկի իր չափով բայց գիտի ճշմարտությունը այսօր էլ ցավալի օրեն շատերը փախտ մն տիրոջից տիրոջ կամքը խոսքը կատարելուց գիտեն ճշմարտությունը բայց հագարակ ուղությունն են նախընտրում Եվ այսպես իրականություն կա, որ ես անզամ շատ եմ առանջվել ու մտածում շատերն են կվկայեն։ Երբ որ մարդը գայթակղվում է այս աշխարհում ինչ-որ բանով, գերվում <a> կամ բռնվում <a> սկսում է զանգերից չպատասխանել այլևս։ Կամաց-կամաց սկսում է հեռանալ եկեղեցուց։ Կարծես այս մարդիկ Շատ խիստ են հավատում, որ Տերը միայն երկու-երեք հոգի, որ հավաքվում ա մենակ այդ ժամանակ աներկա։ Մենակ դրան են հավատում։ Նրանք կարծես մտածում են, ինչքան հեռու լինենք եկեղեցուց հոկեվոր մարդկանցից, այնքան ազատ կլինենք։ Կամ կարծես եկեղեցուց հեռու մի թե Աստված չի տեսնում։ Սաղմոսեր군 լավ էր հասկացել։ Սաղմոս 139-ից կարդամ 7-ի 12-ը։ Ասմեր ուր գնամ քո հոգից եւ քո երեսից ուր փախչեմ եթե վերանամ երկինքի դու այնտեղ ես եւ եթե դժող կփաթաթվեմ ահա դու այնտեղ ես եթե արշալույսի թևերն առնեմ եւ ծովի վերջի ծայրերում էլ բնակվեմ այնտեղ էլ քո ձերքը կարաշորթի ինձ եւ քո աչը կպահի ինձ Եվ եթե ասեմ, թող խավարը իծացքի, այն ժամանակ 기շերն էլ լույս կլինի իմ շորջը, մութն էլ քեզ համար խավար չի, 기շերն էլ ցերեկի պես լույս է, խավարն էլ լույսի պես է քեզ համար։ Մի թե կամ մի տեղ այս երկրի վրա այս տիեզերքում, որ մարդ Արարածը կարողանա թակնվել իր ծիրոցից կամ փախնել նրա երեսից։ Փախնել նրա խոսքը կատարելուց։ Երբեմն քրիստոնյաները պատրաստ են ամենուր գնալու, ամեն բան անելու, միայն թե ծիրոջ բերը չվերցնեն։ Բայց դեռն ասած ին բերը խաղծրա եւ թեթև։ Բայց իրականությունը եւ փաստը այն է, որ մենք չենք կարող փախնել երկնքից։ Մենք չենք կարող փախնել հավիտենությունից։ Նրա աչքից չի վրիպում մեր կյանքի ոչ մի վարկյանը։ Եվ երրորդ բանը որ տեսնում ենք, ի՞նչ արեց Հովնանը փախնելու համար։ Սով եւ իջավ հոպե, մի նավ գտավ, որ դարսիս էր գնում, եւ նրա վարձքը կամ գինը վճարեց, մտավ նավ ու գնաց։ Նրանք ովքեր որոշել են կամ որոշում են տիրոջից փախնել ցավալիորեն նրանք պատրաստ են անգամ գին վճարել միայն թե հերո փախնեն Աստծո ծրագրից, Աստծո կամքից։ Ուզոն նորից էստեղ շեշտեմ, որ հովնան այն մարդն է, որ տիրոջ զայնը լսում է։ Նա ճանաչում է Աստում։ Բայց ճանաչելով հետ մեկտեղ պատրաստ է վոտկով գնար միած ուրիշ խաղակ իր գրبانից հաներ գումար վճարեր նավ գտնես որbizի փախներ տiroch երەسից ցավալյոնեն այսօր էլ տեսնում ենք որ քրիստոնյաները պատրաստ են իրենց մեղավոր հաճույքները բավարարելու համար աստծո հերո լինելու համար անգամ գին վճարել ժամանակ վճարել, ջանք դնել։ Մարտիկ այսօր հոգնում եւ տանջվում են իրենց անհավատության եւ մեղավոր կյանքի ապրելակերպի մեջ։ Բայց տiroչ կամքը սա չի մեզ համար։ 4-րդ բանը որ տեսնում ենք այստեղ, ասում եմ 13 մի մեծ քամի հանեց ծովի վրա եւ փոթորիկ եղավ տերներ այդ քամին հանողը այդ փոթորիկը ցիրելի եկեցի երբեմն մեր կյանքում էլ քամիներ ու փոթորիկներ են բարձրանում մեր աստծո կամքից հերո լինելու փախչելու հրաժարվելու պատճառով Միգուցե այսօր տերը խոսի քո սրտի այդ ворքո կյանքում այն դժվարությունները որ եկել են, պատճառը նա է որ դու չես նվիրվում ծիրոճը։ Այն փոթորիկները որ բարձացել են քո կյանքի մեջ, պատճառը նա է որ այն գործի համար որ տերը կանչելա, դեր կաղում ես, դեր փախնում ես, դեր մեгаվոր սովորություններ կա որի մեջ հառաթևում ես։ Անկամ գինես վճարում որ չկորցնես այդ մեгаվոր բաները։ բայց նա ով փոթորիկը բարձրացրել է նա կարող է այդ փոթորիկը հանդարտեցնել բայց կարիք ունենք նրա առաջ գալու անկեղծությամբ եւ ասելու Տեր ես համազայն եմ հինգերորդ բանը որ տեսնում ենք այս պատմության մեջ ասում է իսկ հովնանը իջել էր նավի խորքը եւ ապրել խորը կնելես Այնքան եմ նշանացնում այս պատմությունը նիգոց եասեմ ինձ շատ հարազատ մարդկանց կյանքին Այնքան խորն են կնել հավatքի մեջ Ցավալի որեն այսօր էլ հանդիպում են քրիստոնյաների ովքեր հոգևորապես կնած են ավելին ասեմ շատ խորն են կնած աղաղակում են արտնանում Եվի շմեսը այդ պատմության մեջ ասում է հավապետը եկավ մոթես կողին ասես վերկաց աղաղակիրք ու ասում մի գուսենա լսիմես եւ ազատվենք։ Եվ, ազատվ եվ հետա քրքիրա որ երբեմն աշխարի մարտիկ մի հատ համարել կարթամ նոր էս միտքն ասում հենց հովնանի մարկարեյցյան 10-րդ խոսքում ասում է Երբոր Հովրանը խոստովանեց, որ ինքը ծիրոջ երեսից փախչում, ասում է եւ այ մարդիկ վախեցան մեծ վախով եւ ասեցին նրան՝ դու ինչ ես արել, որովհետեւ այ մարդիկ իմացան, որ նա փախչում է ծիրոջ երեսից, որտեւ պատմեց նրան ասում է։ Մարդիկ, որ գիտեն, որ Քրիստոսի անուննա կանչված կես վրա։ Երբ որ տեսնեմ, քո վերաբերմունքը հաստո խոսքի նկատմամբ, վստահ ըղի մարդ Աստված աշխարհի գмарտքած միջոցը լավ էլա քեզի հանդիմանելու։ Իս ի՞նչ ես ասում ասելու իա։ Գնացել ես միջև վերջ գնա, լսե՞լ եք որ աշխարհիկներն ասում են՝ «հետ մի կանգնի»։ Իմ տատին ասում էր։ Ինչոր մեկին, կամ քարտիկ էր արդա հետո։ Բայց ինքը հավատացիալ չէր։ ասում էր՝ «աստծուն որ գնում ես, պետք է հետ չկանես»։ Աշխարհիկներն էլ են էդի հասկանում, որ գնում են՝ պետք է հետ չկանգնեմ։ Եվ ես իմ անաշխարհիկ մարդիկ պատճառ են հանդիսանում, որ մենք արտանանանք նորից աղոթելու, նորից ճիռոճ կամքին վերադառնանք։ Եվ ամփոփելով ուզում եմ ասել սիրելի եկեղեցի, աստծո խոսքը միշտ հասանելի է։ Եվ այն ուղղորդում է մեզ, թե ուր գնանք, ինչ անենք եւ ինչպես անենք։ Ուրեմն հետեւություն մի վախեցից ճիռոճ կամքը կատարելուց։ Մի վախեցիր նրա զայնին հնազանդվելուց, նրա խոսքին հնազանդվելուց, որովհետև նա ուղորթելու է քեզ, թե ուր գնաս, ինչ անես եւ հատ, հատկապես ինչպես անես։ Երբ մենք ուզում ենք մեր ընտրած ճանապարով գնալ, մենք պատրաստ ենք դրա համար գին վճարել, բայց ուզում եմ հարց ուղել։ Իսկ դու պատրաստ ես գնալ ጢրոջ ընտրած ճանապարով եւ գին վճարել դու պատրաստ ես գնալ տiroչ ընդրաց ճանապարով եւ գին վճարել այլապես հովնանը երբոր հայտնվեց կետի փորում այնտեղից աղօթք էր բարձաստում առ Աստված եւ աղօթքից մի նախադասություն ամ ուզում ասել ու վերջացնել նա կարելի ասել մահվան շուքի զորով անցավ նոր հասկացավ բայց առաջար կսա որ մենք չհասնենք այտեղ նոր հասկանանք հովնանի 2-ի 8-րդ խոսքը ասում է փուչ ունայնությունների ինդայողները իրենց լինելու ողորմությունը թողում են փուչ ունայնությունների յետևից գնացողները իրենց բաժին ողորմությունը թողնում են ուզում եմ ասել որ տիրոջից մեզ համար առատ ողորմություն կա պատրաստված Բայց եթե մեր հայացքը շեղվում է նրանց խոսքից եւ մենք գնում ենք փուչուն այնությունների հետեւից, մենք կորցնում ենք մեր բազին, ողորմությունը նրանից։ Արաջարկում ամենց մեր նստած տեղը մեր գլուխները խոնարհեցնենք եւ խնդրենք ծիծոչ։ Հայտ։ Մենք խոնարվում ենք քո առաջ։ եւ ապաշխարող սրտով ենք գալիս դեր, որ ներեսմես որ երբեմն փախել են քո խոսք կատարելուց դեր որ երբեմն մեր սիրտը խստացրել են եւ ավելի տարված են եղել օն այն բաներով քան քո կամքը կատարելով դեր խնցում եմ որ զորացնես մեզ որ նորից քո падգամը քո կանչումես համար կընդանանատես Եվ ཐող ամեն մեկը քո տան մեջ հոժարակամ սիրտ ունենա քո կամքին ասելու այո եւ ամենդեր։ Որ քո ցորը մեզանով գործվի եւ մեր կյանքերը հոգեորապես կառուցվի եւ շատերը մեր միջոցով դառնան դեպի քեզ Տեր։ Մենք քեզ փառք ենք տալիս եւ ասում ենք նորից, որ մեր կյանքերը հանձնում ենք քեզ։ Դու ես մեր կյանքի Տերը։ Orsdjallin ikon Anuna hajt. Hisus Anunov. unov. Amen.